Դու չգիտես երբեք ինչ կլինի քեզ հետ հենց մի վայրկյան հետո Դրա համար ապրիր ուրախ ու երջանիկ քեզ տրված կյանքը քո Դու հարաբարիքներ թե լինեն կարիքներ կյանքի ճանապարհին Անցնի 100 տարի մեկ էլ չի առնի երբեք ոտքդ քարի Ամու հոտով կյանքը ինքան Չես հասնու վայելել անգամ Ամու հոտունի ամեն օրը Միայն ժպտադու կարևորը Կյանքը քաղցր է երբ մարդ ունի իր կողքին Ընկեր ու բարեկամ Որ քեզ համար գիտես թե պետք լինի անգամ Իրենց կյանքն էլ կտան Այս աշխարհն էլ անցնի, սերը միշտ կմնա, չմոռանաս երբեք Սիրո մասին պիտի ամեն մի առիթի իրար համար երգենք Ուղղակի արդեն պետք է, էլի, թե չէ բան չէի ասի, կսպասեի Եթե ասելա կպատվիրի կբերեն, ուրեմն կպատվիրի կբերեն Ճոմս արդեն 2 տարին այս գործի մեջ, ասես բան չէր եղել Լավ, մի հատ կպարզենք ինչ ա եղել։ Ես պարզելու բան չունեմ։ Դու էլ լավ գիտես, որ տղուս մոտ վերջի շրջանում խառը վիճակ է։ Ես իր հետ կխոսեմ։ Կարող է պատվիրել է, պատվերը չեն հասցրել։ Ես էլ էի տենց մտածում, դրա համար զանգել եմ մեր բաստավշիկին, ասում է ոչ մի պատվեր չի գրանցվել։ Հա, երևի մի բան խառնել են։ Մենք կպարզենք։ 2 օրվա մեջ կլիքի մոտ մատերիալը։ Հիմա գնա գործով զբաղվի։ Լավ։ Աբո, պատի լուրջ խոսացրեմ մի հետ։ Կնիչ սովորացնես ոնց դասիրակ եմ տղուս։ Բայց ես դասիրակը հետ կապված ոչ մի բան չասացի։ Ես ասում եմ, որ ուղղակի հետը խոսաս։ Ամեն լաբո, պետք չի, որ իմ մեջ թշնամի մանգաս։ Ես քո վատը չեմ ուզում։ Եթե տղուս չնարժեիր տենց կտրուկ, հիմա ավելի լավ վիճակում կգտնվեր, գիտես, ուշտու միտքը հետ է։ Չէ, աբո, իաուշկու միտքը ուրիշ բան է, ինքը ուրիշ բան է մանգալի։ Լսի աբո, ուղղակի խոսա հետը։ Մենք առաջի օրը չի, որ իրար ճանաչում ենք։ Հիմա ամեն ինչի մեջ պատրաստած ինձ էլ մեղադրես։ Դրա համար շատ բան չեմ ուզում քեզ ասեմ։ Ես իմ տղուն վստահում եմ, մանավանդ ֆինանսական հարցերում։ Դու լավ գիտես տղաս ինչ կրթություն ունի։ Գիտեմ։ Հավատա եմ այս չեմ մտածում փողի մասին։ Եթե նույնիսկ պակասորդ լինի, դրա մասին չեմ մտածում։ Ոչ էլ քեզ ասել եմ այդ փողը հետ բերդի տեղը, որովհետև այս բանն ավելի կարևոր բան կա։ Ես քեզ առաջարկում եմ, այդ ընդհանուր սա հաշիվները ստուգես։ Օֆիսում կհանդիպենք։ Լավ, արի գնանք կգա էլի։ Չի քեզ հետաքրքիր, չի։ Ինչը։ Տիկնապահը։ Ասեց վարորդը։ Նույն բանն է էլի։ Նույն բանը չի, համել ինչ կա հետաքրքիր։ Մի հատ մեծ մարդ է երևի։ Կամ էլ and the bodyguard-ի պես Whitney Houston-ն ու Kevin Costner-ը։ And I will always love you։ Լավ, հանգստացի եկան։ Ես դեռ 2 ժամ ստեղ դասի եմ լինելու։ Ես ուրիշ գործ չունեմ, կսպասեմ։ Պետք չի։ Լիկա, այս իմ գործն է։ Ինքնա։ Փաստորեն ինքն է, հա։ Ասում եմ, չէ՞, Kevin Costner։ Ինչ ես խոսում։ Եկեք գնացինք, ազդում ավրես։ Օֆիս են գնում, չէ։ Հա։ Լավ։ Ստե դեղ կար, չես տեսել։ Չէ, աչքովս չի ինգե։ Միտեղ քաշի կանգնի։ Հենց հիմա։ Լավ չես գում քեզ, շեֆ։ Չէ, նորմալ եմ։
Ինչա պետք կապսիկա գտնեմ։ Չէ, մոռացի։ Խխացավի դեղերը պետք, բայց արդեն անցավ։ Շարունակի ճանապարհը։ Okay. Ես հաստատ աղբերն է։ Դե որ աղբերներ մի քանի անգամ գոնե տեսած կլենք էլի, առաջի անգամ ենք տենում։ Ապեց լով պետք է լինի, մի ավտոյցն իչ է։ Դե ես իմ չգիտեմ։ Աղբերներ բերեցին պիցաները։ Ջոն։ Լսել է։ Կարող եմ յաս այդ դուրս ճշտ ասես, Մելանի հետի տղենով է։ Աղբերն է։ Հաստատ։ Հա։ Սելուլից եմ հարցրել, ասեց աղբերն է։ Բախի միջև մի չենք տեսել։ Դե ժամերը ուրիշ ա եղել, դրա համար չենք տեսել, փոխեն է երևի։ Կարեն, կարաս գնաս դասասենյակում գիթառ լարես։ Հիմա դասասենյակում ուրիշ դասը։ Մենք ստեղ հանգստանում ենք։ Հա լավ քեզով բան ասեց։ Լավ մեղացար։ Սեն դայեղ աղբերներից է։ Քոնը ման։ Էй, Հա ինչ, դու էլ լիգայի հետևից ես գնում։ հա լավ հանգստացի։ Անում ես վերջին 6 ամսվա բոլոր փոխանցումները։ Ինչ փոփոխություններ որ կա։ Բոլորը։ Արա ինչ ասում եմ։ Քսան տարի այս տղուն չկարողացա բացատրեմ, որ կեղտոտ շորերը լվասկա տանն են թողնում։ Ես ինչ տեղերա։ Ես մայստրոին։ Բա ինչի է Արմանի մոտ։ Ինչի է դեք աղբեր, չես կարող քո հարցերը մենակ լուծես։ Աղբերս դե դու ճանաչում ես այս մարդկանց։ Ասի որ հետս գաս, տենան գործը նորմալ կանեն էլի։ Ապե առանց ծանոթ ես դե գործը լավ անում եմ։ Բարեցես։ Բարեցես։ Կներեք որ սպասացրեցի, Արտեմ ջան, ինչպես եք։ Լավ։ Ծանոթացեք ընկերս է Սարգիսը։ Մեքենա է վերցրել սալոնից անսարքա։ Կարանք մի բան անենք։ Այո, իհարկե, իսկ դիլերին դիմել եք։ Հա, մի քանի անգամ դիմել եմ, բայց խնդիրը չի վերացել, նույն խնդրեմը միջև հիմա կա։ Շատ լավ, ուրեմն մենք կօգնենք ձեզ լուծել այդ խնդիրը օրենքի միջոցով։ Օրենքը 3 տարբերակ է նախատեսում, կամ կարող եք մեքենան հետ վերադարձնել եւ ձեր վճարած գումարները հետ ստանալ, կամ կարող եք մեքենան պահել եւ որոշակի դրամական փոխհատուցում ստանալ, կամ կարող եք ձեր նույն մոդելի մեքենայի նորը ստանալ։ Արդեն դուք կընտրեք որն եք ուզում։ Շատ լավ տարբերակներ եք առաջարկում։ Ընտրելով մեծ ճանաչում ստացած, անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած Գարիկի մոտ առանձնատներից որևիցե մեկը, դուք ապահովագրում եք ձեր անգերազանցելի հանգիստը։ Հասանելի օրերը ստուգեք garikimot.com կայքում կամ զանգահարեք։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։ Աղաջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե լիզ, թե բայ տարբերակով, իդեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Car Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Այս այն մուզածը։ Supreme Rolling Doors Los Angeles-ում հայտնի ընկերությունը առաջարկում է տան փաթիոների համար ժալյուզների տեղադրման միանգամայն նոր լուծումներ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Այժմ արդեն տեղադրվում են նաև դրսի համար նախատեսված շաուերներ, գեղեցիկ եւ ժամանակակից ոճով պատրաստված։ Իմ անունը Հայ է, ազգանունը Սյան։ Հոգուս միջի խինն ու տոնը հերու հողում նվիրողիս անունն է Յանս 333 North Verdugo Road։ Յանս, իսկական հայկական համոհոտ։ Պատար շաուրմա ամենահամեղ եւ բազմազան շաուրմայի տեսականին Գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով եւ հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate եւ այլ ծառայությունների միջոցով։ Մկանային ցավերի դեպքում արկա է իր տեսակի մեջ բացառիկ Cupping բուժում։ Advanced Chiropractic Wellness Center, Van Nuys եւ Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։
ամենակարևորը մթնոլորտ, որտեղ կարելի է հանգստանալ, ստեղծագործել եւ վայելել ժամանակը ընկերների հետ։ Բոհեմյան հաուսը ոչ միայն սուրճի վայր է, այլև փոքրիկ անկյուն արվեստի, մտքերի եւ ժպիտների համար։ 415 East Broadway Street in Glendale։ Օրվա արագ տեմպի մեջ հաճախ մոռանում ենք ամենակարևորի՝ ինքներս մեր մասին։ Իմ հագեցած աշխատանքային օրն ամփոփում եմ մեկ բաժակ թեյով եւ Մալաթիա Բեյքրիի անկրկնելի արմենիան գաթայով։ Արմենիան գաթա, համ, որը հիշվում է։ Բարձրակարգ խոհանոց, կատարյալ երաժշտություն եւ մթնոլորտ, որ ստիպում է վերադառնալ կրկին ու կրկին։ Cosmo Palace, ձեր լավագույն երեկոն սկսվում է այստեղ։ Glendale Galleria Bloomingdale-ի հարևանությամբ է գտնվում Maternity Imaging կենտրոնը։ Բժիշկ Գևորգ Քրաջանի գլխավորությամբ կարող եք օգտվել բազմաթիվ ծառայություններից։ Maternity Imaging Center։ Արդեն ավելի քան 10 տարի ամերիկյան շուկայում լինելով առաջատարը, ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Մեր թիմը պատրաստ է պայքարել ձեզ համար, ապահովելով լավագույն արդյունքը եւ լավագույն փոխհատուցումը։ Դուք արժանի եք արդարադատությանը եւ մենք այստեղ ենք ապահովելու այն եւ ձեր պատշաճ փոխհատուցումը։ A&M Love You։ Սա Chandler Fun Zone-ն է, մի վայր, որտեղ ամեն ինչ հարմար է տոն կազմակերպելու համար։ Ապահովում են, որ օրը լինի հաճելի եւ լիարժեք։ Ունեն նաեւ game room, որը հիանալի է ինչպես երեխաների, այնպես էլ մեծերի համար։ King's Restaurant and Lounge, բարձրակարգ ռեստորան, անգերազանցելի միջավայր, ամենահամեղ կերակրատեսակների լայն ընտրանի։ Այստեղ ձեր բոլոր այցերը կդառնան հիշարժան, թողնելով ամենագեղեցիկ հիշողությունները։ Հրաշալի նորություն։ Ձեր հարմարավետության համար արդեն գործում է HiPost-ի 5 մասնաճյուղ, որտեղից կարող եք գումար ուղարկել աշխարհի ցանկացած երկիր կամ ծանրոցներ դեպի Հայաստան մատչելի արժեքով։ Մանրամասների համար զանգահարեք 818 991 0000։ HiPost, ազգային փոխադրող։ Շուտով նոր տարին կծեծի ձեր դուռը, թող այն լինի ամուր, գեղեցիկ եւ ճիշտ տեղադրված։ Mighty Builders Inc. Միլգարդի որակը տեղադրված խնամքով։ Դայանա Մարտեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժույթի առքովաճառքի գործարքների լայն շրջանակ։ Ներառյալ առանձնատներ, բնակարաններ, հողատարածքներ, առևտրային կենտրոններ։ Մենք կօգնենք ձեզ ձեռք բերել անշարժույթ Կալիֆոռնիայի տարբեր քաղաքներում, այդ թվում Van Nuys, Lake Balboa, Granada Hills եւ այլ քաղաքներ։ Առանց ցավ 3D տեխնոլոգիաների միջոցով կատարելություն ապահովող ատամնաշար, վինիրների իմպլանտի տեղադրում 24 ժամվա ընթացքում։ Կենտրոնում գործում է նաեւ ֆինանսավորման ճկուն եւ մատչելի համակարգ։ Այստեղ կարող եք այցելել ձեր ընտանիքի բոլոր անդամների հետ։ Տեղում պատրաստված յուրաքանչյուր գնումում։ Այո, այսպես քայլ առ քայլ շարունակիր։ Փորձիր գծերդ ավելի ուղիղ, լավ այդտեղ։ Նկարեք հիմա գալիս եմ, լավ։ Չի պատասխանում։ Ունենց չի, որ հեռախոսը անջատած է։ Ինքը ուղղակի տեսնում ու չի վերցնում։ Կարող է զբաղված է, աշխատում է, չէ։ Թին մենք պայմանավորվել էինք, որ չպատասխանել չի լինելու։ Հաստատ նեղացած է։ Դեք դու ամեն ինչ ճիշտ ես անում։ Յա, իսկական բաների խոսում ինչպես է։ Ձոմի հետ է կապված։ Երեխեք չգիտեմ ինչ անեմ։ Մտածում եմ հետո փոշմանելու եմ։ Եթե Ձոմը իրոք թմրանյութերի հետ կապ չունի, ամեն ինչ լավ կլինի։ Հա, ճիշտ է ասում, մեծ տղա է երեխու նման է պահում։
Խնդին երբ ես վերջացնում գնանք։ Մի քանի րոպե մնաց։ Հա, ես էլ պետքա գնամ շանս վերցնեմ։ Առավոտից տաքսիներով էինք, գիտենք դու ես գալու մեր հետևից։ Տենց ենք չէ պայմանավորվել։ Դե ես ինչ անեմ։ Առավոտն եմ իմացել, որ ես վարորդ ունեմ։ Ու այդ Արամն է։ Հա, ինչ վատ է, ինքը չի կարող ես տանի։ Վիկ, անհարմար կլինի։ Հոգրկած չի տանելու դրա անհարմարը ո՞րն է։ Երեխեք չգիտեմ ինչ պետք է անեմ, բայց պետք է նենց անեմ, որ papan հանի գործից Արամին։ Իսկ եթե դու նենց անես, որ ինքը ինքնակամ դուրս գա։ Պես լավ բան է ասում։ Ինչ է կատարում, ասես բան չի կարա լինի։ Արման։ Ինչ կա, աբա։ Հեչ, նորմալ ամեն ինչ։ Ոչ մի բան էլ նորմալ չի։ Ուզում է թվերը տենաս, նոր խոսանք։ Ես չգիտեմ ոնց ա եղել, որ դու միջև մա թվերը չես տեսել, բայց ես չեմ կարող քեզանից թաքցնեմ։ Ինչ է թաքցնես, Արման։ Հա գիտեմ փոխանցումներ կան։ Արճումն է փոխանցել իր ընկերոջը։ Այդ տղան խնդիրներ ունի։ Տղես ուզես հետա օգնի։ Խնդիրներ մենակ ընկերը չունի, ծյոմներ ունի։ Պարտքեր ունի։ Խաղացել է։ Չէ։ Բայց ինչ խնդիրներ ունի այդ սարատը։ Նարկոտիկ։ Չախոսում։ Կներես պետք է ասի։ Պետք է տղուտ կյանքը փրկես, աբո։ Չի կարա տես բանել, ճոմաս, նարկոտիկ, ես ինչ ես խոսում։ Աբո աշկերտ բացի, ինչքան պրոբլեմը ուշ ընդունես, այնքան քո համար վատ։ Չի կարա տես բանել, Արման։ Իմ տղեն կրթված խելքը գլխին, ոնց կարա տես բանելնի։ Քանեսին գիտենք, որ տենց է, աբո։ Ջահելների 80%-ին որ ստուգես, ջբզրանից կճարես։ Ջահելները աշներից առաջ կործանվում են։ Այս զիբիլը հացի տեղ են օգտագործում։ Բայց ոչ իմ տղեն։ Միակ մարդը, որ կարա հիմա յան օգնի, այդ դու ես։ Բայց որ չընդունես պրոբլեմ կա։ Պրոբլեմ չկա։ Ով որ քեզ այս բանը ասե, դու գա իմ մոտ ասես։ Ես եմ ասում, քեզ հերիք չի աբո։ Տղետ ափսոսա ուշքի արի։ Ուզում էր իմանալ թե ինչի համար եմ արկելում, որ լիկային մոտենա։ Այդ դրա համար։ Տուն։ Նստենք ասեմ ուր։ Մի րոպե էլի։ Խնդիր չի, չէ՞։ Ինչա բտա։ Հատուկ ես անում։ Ինչ էլ ինչ հատուկ։ Ես դրա համար եմ լի ասեմ, որ դու արժանի ես այդ հոգատարությանը, որ Աննան ցուցաբերում ա քո նկատմամբ։ Այդ հոգատարությունը ես եմ լի պահանջում, իսկ պետք է ցույց տա, ոչ թե քեզ։ Դու ինչի հոգատարության կարիք ունես, ինչի։ Բա քեզ ինչ որ պենալ է։ Ամբողջ ներքին օրգաններս կանաչ են, վրայից էլ թարխունի օտա գալիս։ Այո, դու ինչ նվնվան մարդ ես եկար, մայստրո, անընդհատ տզում ես, լի։ Տղաներ։ Աննանա։ Հալի աննանա։ Տղաներ։ Ասա տանը չենք։ Արա վեր տանն ենք, հուսքին եմ ասին վեր տանը չենք։ Գոնե ասա մայստրոն տանը չի։ Մայստրոն տանը չի, թե չի ինձ բամյայով կլիզմա է անելու։ Խարաբս դու։ Գնա, շուտ, գնա։ Բարի օր, Կոլյա ջան։ Բարի Վաննա ջան, համեցեք ներս եկեք։ Ես լավ եմ։ Մայստրոն։ Ես ուրեմն հեչ, հա, միանգամից մայստրոն։ Մայստրո, էդ ինչ ես անում էդեր։ Վեր կասպալիտ ես եղել։ Վայ, ես վիճակից կոտրվել էր, սարքեցի։ Աննա ջան, ինչ լավ է եկար, թե չէ տանը մենակ էի բույսերի հետ էի շփում։ Մի հատ գնամ փոխվեմ գամ։ Մայստրո ջան, ո՞նց ես։ Լավ եմ, Աննա ջան, լավ եմ։
Իզուր ես սանանգստանում, ինչ ես եկել։ Մայստրո ջան, այդ լրիվ նորմալ է, մարդիկ ովքեր քեզ սիրում են, անհանգստանում են քեզ համար։ Հա, ուրեմն բախտավոր եմ, լավ բարեկամներ ունեմ։ Մայստրո ջան, Արմանն ասեց, որ բժշկուհուց դեղ է վերցրել քեզ համար։ Հա, վերցրել է։ Հա, իսկ խմել ես։ Հա, իհարկե խմել եմ։ Հաստատ։ Հա, հաստատ խմել եմ։ Բա որ խմել ես, սա մեր տանը ինչ գործ ուներ։ Կարդացի նկարագիրը, այս հենց այն տեղերն է, որ Արմանը վերցրել է բժշկուհուց։ Իսկ հետաքրքիր է ինչ գործ ունի քեզ մոտ։ Մեր տանից եմ գտել։ Երևի գրպանից է ընկել։ Հա, գրպանից է ընկել, բայց ոչ քո, այլ Արմանի։ Ինչի է քո դեղերը Արմանի մոտ։ Ու ո՞նց ես դու այդ դեղերը խմել, եթե սա Արմանի մոտ էր։ Աննա ջան, ես էլի ունեմ այդ տեղից։ Ուղղակի այն մյուսը տվեցի Արմանի մոտ, որ պահի մոտ ու տենց մոռացա։ Հա։ Հա։ Հիմա ինչա կարող ստիպես գնամ, բերեմ ու իմ դեղը ցույց տամ։ Լավ։ Մայստրո, ինչ եղավ։ Բայց մի անգամից կանգնեցի, այսպես հարուր ատմոսֆերով ճշումս տվեց ու սաղ ներսս պորթեց։ Վայ։ Լավ, պեչի, նստի, հանգիստ նստի։ Նստի, Մայստրո։ Ոյ մարդ, ով կմտածեր, սս մի անգամից։ Կարող է ամեն դեպքում չի պորթել։ Չէ, չի պորթել, Մայստրո ջան, հանգիստ եղի։ Աննա ջան, կոֆե չես խմի։ Մայստրո մի երկած կոֆե տիլի Աննայի մի։ Այ, Մայստրոն պետքա նստի, թող նստի։ Ես կոֆե չեմ ուզում։ Համել պետքա գնամ արդեն։ Այդքան շուտ։ Բան պիտի տայ Մայստրոին, դրա համար է եկել։ Ամենակ Մայստրոին, Աննա ջան, ես էլ եմ լի ձեր ընկերը, ինձ վեշի պեն հասնում չի։ Ինչ ես ուզում։ Պեներիս լի են, կանաչ զելեն, մելեն պեները, որ շուրս տամ, սարքումս բլինչիկ պեն, ես ուլեմ լի շատ եմ սիրում։ Վայ, դու այդքան շատ ես սիրում։ Ուշ կսկենա։ Մյուս անգամ, որ սարքեմ Նիկոլայ ջան, այդ թարխունով բլինչիկները, երկուսիդ համար էլ կբերեմ։ Ապրիզ Աննա ջան։ Չէ, Մայստրո ջան։ Կսպասեմ, որ տեսնեմ, որ մինչև վերջ ուտում եք, չէ, Մայստրո ջան։ Ինչ ես նեղություն կրում։ Վայ, ընդհանրապես նեղություն չի։ Լավ, գնացի հաջողություն ձեզ։ Հա։ Առողջություն քեզ, պինդ եղիր։ Լսում ես, դու մեզ պետք ես։ Հաջողություն տղաներ։ Հաջողություն Աննա ջան։ Քդուր եկավ։ Հիմա էլ է թարխունու բլինչիկներ ուտելու։ Լավ, անշնորհակալ ես, լի խոմ զորով չի։ Ես մի բան չեմ հասկանում։ Մեռնող մարդունի ինչու իր սիրած բաները չեն տալիս։ Ինչ ենը կանաչ խոտերը տալիս։ Մայստրո, բայց ես գլուխ չեմ ընկել։ Ինչ պիտի տար քեզ, դա ինչ ա բերել որ տա քեզ։ Արմանի դեղը դա գտել։ Ինչ որ բաներ կասկածում։ Բերեց ու ինձ տվեց։ Օրա չոկոլավ էր Արմանը Եվան, դա։ Վստահ եմ դա, իսկ իմ մտքով էլ չի անցնում։ Ուղղակի մտածել է Արմանը այդ բժշկի պահով իրան խաբում։ Օրա պետք է Արմանին զգուշացնել։ Անհապ աղլի։ Այո, կզգուշացնեմ։ Հենց այսօր էլ կխոսեմ այդ։ Ինչ։ Եվ ներդրումների համար լավագույն վարկային լուծումները սկսվում են հենց այստեղից։ LA Regal Mortgage Group and Realty։ Վայր, որտեղ ձեր երազանքների իրականացումը մեր գլխավոր պարտականությունն է։ This is more than food, it's an experience. A place to relax, enjoy the aesthetics, and truly taste the moment. Come for the flavor, stay for the feeling. Elada's Corner, where every visit feels special. Գլենդելի սրտում East Broadway-ում ձեզ է սպասում նորաբաց Նուրվանը։ Ջերմ ընտանեկան մթնոլորտ, ներփաճաշակ ձևավորված սրահ եւ հայկական անուշահամ խոհանոց։ Զանգահարեք 805 505 5005 Նուրվան։
որտեղ սկսվում են հիշողությունները։ Ճանաչեք որակը տեսքով։ Օհանյանին պորտ, հայկական պանիրների և կատնամթերքի խոշոր ներմուծողը Լոս Անջելեսում։ Հարցրեք բոլոր խանութներում։ Մեր մոտ պահպանված է իսկական մանղալի խորովածի արվեստը։ Փորձեք մեր քյաբաբները, բացառիկ համեր, գիրոսի վարպետի կողմից եւ full plate-ներ։ Վայելիր տեղում կամ օգտվիր մեր արագ առաքման ծառայությունից։ Մեր մոտ, Հայաստանին ավելի մոտ։ Լիթ Սուշի, A+ ստատուս եւ կորեացի լեգենդար խոհարարի 35 տարվա անբասիր հեղինակություն։ Այստեղ օվկիանոսի թարմությունը տեղ է հասնում ամեն օր, առավոտից մինչև գիշերվա 1-ը։ Վայելեք իրական ռոլեր եւ սուշի մեր հարմարավետ ինտերիերում կամ պատվիրեք։ Vegas documented notary. Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում առանց դատարան գնալու։ Baked pizza, երբ սիրում ես, համեղ ուտել։ Art Modern Design Լոս Անջելեսում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին եւ նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի եւ ոճի կաբինետների խոհանոցային կահույքի պատրաստում։ Dog Resort Լոս Անջելեսում շների ամենահայտնի հյուրանոցային ցանցը հայտարարում է Գլենդելում նոր մասնաճյուղի բացումը։ Այստեղ ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները ձեր շների հանգիստը լիարժեք կազմակերպելու համար։ Ցանկանում եք տեղադրել ձեր ճաշակին համապատասխան երկաթե դռներ, դարպասներ, պատվիրել մանգալներ եւ այլ պարագաներ շուկայական ամենալավագույն արժեքներով, ուրեմն դիմեք Iron King LA ընկերությանը։ Որակն ու բարձրակարգ սպասարկումը երաշխավորված է։ Խմբակային թերապիա, ժամանցային զվարճալի ծրագրեր, այս ամենը պրոֆեսիոնալ եւ բարձր որակավորում ունեցող մասնագետների շնորհիվ ձեր օրը կդարձնեն հետաքրքիր եւ բովանդակալից։ Զանգահարեք եւ գրանցվեք այսօր։ Մենք սպասում ենք ձեզ։ Արդեն 10 տարուց ավելի է Liquor Corner-ը Glendale-ի սիրելի խանութն է։ Այստեղ ամենացածր գներն են։ Մենք ապահովում ենք բարձրակարգ սպասարկում եւ մեզ մոտ բոլորը գտնում են այն, ինչ փնտրում են։ Այսօր տարը խնամքները շատ անհրաժեշտ են, քանի որ մազերը ներկելուց, գունաբացելուց եւ ոչ ճիշտ խնամքից դառնում են չոր, կոտրվող եւ թույլ։ Գնահատում եմ մազի վնասվածության աստիճանը, ընտրում ճիշտ բանաձևը եւ տալիս մազին այն, ինչ իրեն պակասում է։ Մի $1000 ծախսի տակ ընկանք։ Չէ, 300։ Պահ, այդ ինչ եմ բերելու որ։ 12 տեսակի appetizer, հավի ու տավարի անուշահամ քյաբաբ, հավի եւ խոզի ածուխի վրա պատրաստած խորոված ախորժելի սալմոն։ 807 771 77 71։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային եւ գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Aya Collision Center Ավտոմեքենաների մասնագիտացված վերանորոգում եւ վերականգնում բարձր ստանդարտներով։ Aya Collision Center Գործը արվում է ճիշտ։ Զանգահարեք 818 858 8330։ Ինչպես են համաշխարհային աստղերը մեկել հանկարծ երիտասարդանում։ Գաղտնիքը բացահայտված է եւ այժմ հասանելի է հենց այստեղ, Գլենդելում։ Կորեական այս սարքը առանց վիրահատության ձգում եւ երիտասարդացնում է մաշկը ու կնճիռները չքվում են։ Այլևս ոչ մի սրսկում, ոչ մի կտրվածք եւ ոչ էլ վերականգնողական շրջան։ Միայն քուլուքսում, ոչ վիրահատական facelift բոլորովին անցավ։ Ընդամենը 20 րոպե հետո դուք վերադառնում եք աշխատանքի 20 տարի երիտասարդացած։ Սա իսկապես հրաշք է։ Զանգահարեք հենց հիմա 818 418 1111։ Քուլուքս, դուք նորից երիտասարդ եք։ Rouge Rose specializes in premium roses grown at the highest elevations of Ecuador. Alongside our signature roses, we offer a curated selection of toys, balloons, gifts, and party supplies, welcoming you at our 2 California locations, 12,736 Sherman Way in North Hollywood and 1140 East Broadway in Glendale.
Պետք է ես էլ գամ։ Չէ։ Դու մնա մեքենայի մեջ ես կգամ։ Okay։ Մեկ էլ քեզ պետք չէ ասել, որ ինչ օրվա մեջ լսում ու տեսնում ես, մոռանում ես։ Ես ամեն ինչ հասկանում եմ, շեֆ, ամեն ինչ նորմալ է։ Արամ ասել է, որ քեզ կարելի է վստահել։ Կարաս հանգիստ լինես, շեֆ, հարց չկա։ Լավ։ Կարելի է։ Համեցեք։ Արման ջան, դու ես, նստի։ Ոնց ես։ Նորմալ, ստաբիլ վատ։ Ես դες պետք է զանգեի։ Ինչի համար։ Արման, ձեր անալիզների պատասխանները ուղարկել եմ բոլոր իմ գոլեգաներին ու նաև Գերմանիայում ուղարկել։ Ինչի համար։ Ինձ պետք էր որքան հնարավոր է շատ մասնագետների կարծիքի մնալ։ Ինչ լավ է։ Ես Գերմանիա չեմ եղել, բայց անալիզներս գոնե եղան։ Ուրախ եմ, որ հումորից զգացումը չես կորցրել, Արման։ Մանավանդ, որ բոլոր գոլեգաներս միաձայն ասում են, որ շանս կա։ Եկեք չշարունակենք, էլի խնդրում եմ։ Ես չեմ հասկանում, դու չես ուզում ապրել։ Ես շատ եմ ուզում ապրել, բայց դա կարևոր բառը ապրելն է, ոչ թե գոյատևելը։ Դե հա, ինչ որ մի շրջան դժվար կլինի, բայց հետո կարող է եւ լավ լինել, չէ՞։ Կարող է, թե հաստատ լավ կլինի։ Գերմանիայի մասնագետներն ասում են, որ 7% հավանականություն կա, իսկ դա հավատացեք քիչ չի։ Շատ շնորհակալ եմ, անկեղծ, բայց այդ 7%-ը օվկիանոսում մի կաթիլ է։ Այդպես մի ասեք, Արման, ես կներգրավեմ բոլոր լավագույն մասնագետներին, դուք միայն համաձայնվեք վիրահատության։ Ես ուրիշ հարցով եմ եկել, այնտեղից էլի է պետք։ Վերջացել է։ Չէ, ոնց որ կորցրել եմ, բայց մեջը մի քանի հատ էլ մնացել։ Ես կվճարեմ, խնդիր չի գումարը։ Հարցը վճարումը չի։ Արման, այդ դեղերը ձեզ չեն օգնում, ուղղակի սիմպտոմներն են թուլացնում։ Հասկանում եմ, մենք այդ մասին արդեն խոսացել ենք։ Եթե կարաս օգնի։ Լավ, բայց մի պայմանով։ Խոստացեք, որ կմտածեք վիրահատության մասին։ Կամ կխորհրդակցեք ձեր հարազատներից որևէ մեկի հետ, ով գիտի այս մասին։ Ու ի վերջո պատմեք ձեր հարազատներին ձեր հիվանդության մասին, որովհետև վաղ թե ուշ իմանալու են։ Պարզ է, որ իմանալու են։ Բայց ինչքան ուշ իմանան, այնքան քիչ կտանջվեն։ Ես դեղը հիմա ձեզ չեմ կարող տալ։ Պետք է դուրս գրեմ, հետո գնամ ստանամ ու բերեմ ձեզ տամ։ Կփորձեմ ամեն ինչ շատ արագ անել եւ ձեզ կզանգարեմ, կպայմանավորվենք հանդիպման համար։ Շատ լավ, շնորհակալ կլինեմ։ Շնորհակալ կլինեք այն ժամանակ, երբ կհամաձայնվեք վիրահատության։ Իսկ չենք խոսում, որովհետև չենք ուզում, թե չի կարելի։ Դե ես լարված նստած եմ, դրա համար չեմ խոսում։ Լարված ես, որովհետև դու էլ ես կասկածում, որ ինքը նորմալ բարել գիտի։ Դե հա էլի, որտեվ իմ իմացած ախրանիկները բոլորը սենց սև կոստյում շալվարով են, գալստուկով, այն պրուժինիկա ականջի հնդրած, ու տենց թարող դեմք ունեն էլի միշտ։ Երեխեք ջան, ուղղակի մենք չունևոր ենք, պապաս մենակ թարախ դեմքի համար է կարողացել վճարի։ Կներեք, իսկ դուք բարապ ժամանակ Uber եք վարում համել։ Կատաֆալկա, կատաֆալկա եմ քշ։ Շուտ գնա քլասում, քրիկդ քեզ ասպասում։ Լավ։ Վայ։ Սեյդա ջան, հլսի, մի հատ լավ հայկական կինո եմ բերելոս, կարան գնանք նայենք։ Ինչ կինո է։ Հա քո ինչ տարբերություն, կարևորը հայկականը։ Հա, լավ բան ես մտածել։ Կարանք մյուսներին էլ ասենք, բոլորով գնանք նայելու։ Հա որ Հենոն իմանա, որ Մելան էլ է գալի, հաստատ ինքն էլ կգա։ Ես Մելանին կասեմ, բայց այս վերջերս Կարենն անընդհատ Մելանի հետ է։ Էդ ինչի բայց։ Չգիտեմ, տնեցիք ասել են, որ միշտ Մելանի կողքին լինի։ Ուշ մեր հետ գալիս ես դու։ Հեսա Սեյդոլին ճանապարհ եմ գամ։ Չէ, պետք չի, ես Մելանից հետ եմ գնալու։ Իսկ Մելանի աղբերն էլ է տենց ամեն անգամ գալու։ Հա, արդեն ամեն օր գալու է հետո։ Տնեցիք ասել են, որ Մելանից հեռու չգնա։ Իսկ ինչի։ Կարող է, այն որ գնաց Լեյրին ստոն մի բան ջողել եմ։ Սե չես գալիս։ Մի վարքան կնորես էլի։
այսօր չկարացանք խոսանք, նորմալ է քո մոտ ամեն ինչ, տանով պրոբլեմներ չունես։ Չէ, նորմալ է։ Կարող է որ եկել էի։ Հա, տնեցիքին պատմեցի, որ պիցա էր բերել։ Անհանգստացան, ասեցին, որ Կարենը ամեն օր հետ է տա լինել, որովհետև քեզ չեն ճանաչում։ Բաս երկայ ծանոթանայի։ Ինչ ծանոթանալ, Հենրի, գալու էր ինչ ասեիր։ Դե ասեի, որ չնայած լεπτի մի հատ քեզ ասեմ նոր իրանց։ Մելան, արի գնացինք։ Բարի օր, ախպերս։ Բարի օր։ Հենոյ անունս։ Կարեն։ Կարանք մի հատ առանց դանանք ախպերս։ Այսօր չէ, բայց արի վաղս թե հանդիպենք կխոսանք։ Դե եկուց դեր սպասում եմ քեզ ախպերս։ Լավ։ Արի Մելան։ Սեդ արի գնացինք։ Սաղ ես եմ մեղավոր։ Դաշկատան պրոբլեմները սաղից դից է սկսվել։ Չի կարացել տնեցքին խապի, բայց նենց է ճիշտ արել, որ չի խապել։ Բայց ես ամեն ինչի ինձից սկսվեց։ Ժամանակը պետք է։ Դե ասա խապեիր էլի։ Լավ չես մուշո, ճիշտ արել, որ չի խապել։ Խապելը լավ բան չի։ Բայց եկուց աղբորդ կխոսամ ու սաղ կկարգավորվի էլի։ Ինչ էլ ներվեր ունի։ Արամը չէ, ես էլ ետ մտածում։ Ոչինչ, մենք ավելի համառ ենք։ Ես գիտեմ ինչա պետք անել։ Հրաշքս ո՞նց է որ տանցել։ Ինչպես միշտ իդեալական։ Ոյ մերսի շոտ, որ ձեր մոտոն նենց հանգիստ է։ Դե հաջողարա գնանք։ Հաջողություն։ Գնացինք հաջողություն ստացել։ Ես մեզ մոռացա։ Որ շանի գրկումը լրիվ խփտվում է։ Լայսի։ Տուն ենք չէ գնում։ Հա, շատ շնորհակալ կլինենք։ Զանգում եմ քեզ ամեն գիշեր։ Ինձ ասում ես բարի գիշեր։ Անցյալը մեր փորձիր հիշել, փորձիր վերջին անգամ վերհիշել։ Բայց մայստրոն իրոք կարար մոռացած լիներ այդ դեղը։ Հա, մոռացել էր հաստատ։ Մտքիցդ հանի այդ կասկածները, Արմանը այդ մարդը չի։ Հաստատ դու ճիշտ ես։ Ան, ես հո գիտեմ այդ հայացքդ։ Արմանը չէր կարա քեզ խաբեր, ես չեմ հավատում։ Բայց եթե կասկածում ես, ուղիղ հարցրու։ Դու ճիշտ ես։ Պետք է ուղիղ հետը խոսեմ, հենց այդպես էլ կանեմ այսօր։ Աննա ջան, առաջին էտապը վերջացրեցի, պետք է 20 րոպե սպասենք։ Եղավ Սյուզի ջան։ Բարի գալուս Նորթ Հոլիվուդ։ ABC Kids-ն արդեն Նորթ Հոլիվուդում է։ Նախակրթարան, որտեղ ձեր 2-ից 6 տարեկան երեխայի խնամքը կզուգորդվի նահանգի կողմից հաստատված համապարփակ կրթական ծրագրով եւ տարատեսակ զարգացնող խաղերով։ Մեր փորձառու ուսուցիչները ձեր երեխային կուսուցանեն նաեւ շախմատ, ռոբոտաշինություն, նկարչություն, հայոց լեզու, երգ եւ պար։ Երեխաներին տրամադրում ենք օրգանիկ եւ թարմ սնունդ։ Կարող եք դիմել նաեւ CCRC ծրագրի միջոցով։ ABC Kids, լավագույնը ձեր երեխայի համար։ Mirage ռեստորան։ Մինչև 500 հյուրի համար նախատեսված շքեղ սրահ, բարձրակարգ սպասարկում եւ բացառիկ խոհանոց։ Mirage ռեստորան։ Մեզ մոտ ձեր օրը դառնում է իսկական տոն։ Burbank Music Center.
Աղշար USA-ը ներկայացնում է Հայաստանի արևահամ բերք ու բարիքի համն ու հոտը Լոս Անջելեսում։ Արտադրանքը ստանում ենք Հայաստանից, տեղում պահեստավորում եւ մատակարարում ենք բոլոր խանութներին։ Առաջարկում ենք շուկայականից ցածր գներ եւ ճկուն վճարման տարբերակներ։ Կարող եք նաեւ նախորոք պլանավորել։ Գրանցվելով այսօր, դուք ապահովում եք առավել մատչելի գին ապագայի համար։ Wally Memorial, Լոս Անջելեսի հայ համայնքի կողքին, ամենաբարդ պահին։ Դուք կարող եք գտնել մեր ապրանքները ձեզ մոտակա հայկական խանութներից։ Իսկ մեծածախ գնումների համար այցելեք Prestige Housewares .us պաշտոնական կայք, որտեղ ձեզ կօգնեն մեր մասնակիցները։ Prestige Housewares. Որակյալ սպասքի ձեր լավագույն ընտրությունը։ Prestige Housewares. Դենտալուքսը միջազգային մակարդակի ամենաառաջատար ատամնաբուժական կենտրոնն է Ամերիկայում։ Այստեղ են բերվել այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք հազվագյուտ են այսօր եւ այստեղ են ոլորտի լավագույն բժիշկները։ Գալով Դենտալուքս միանգամից կարվի եռաչափ 3D սկանավորում, որը ցույց կտա ձեր բյուրանի ամբողջական պատկերը, բորբոքումներ, լինդերի խնդիրներ, վնասված ատամներ, մի խոսքով ամեն ինչ։ Այստեղ է նաեւ գերժամանակակից լաբորատորիա, որտեղ անմիջապես կարող են պատրաստել ինչպես առանձին ատամներ, այնպես էլ ամբողջական ատամնաշար։ Իմպլանտներ, վինիրներ, ընդբուրում ճշգրիտ, այնպես ինչպես եղել են ձեր բնական ատամները կամ ինչպեսին երազում եք ունենալ։ Մի խոսքով կարելի է մեկ օրում լուծել ատամների խնդիրները եւ վայելել կյանքը գեղեցիկ, ճերմակ, առողջ ատամներով։ Գիտեք ինչքան կարեւոր են ատամները առողջության համար։ Վերանում են անիմաստ գլխացավերը, լավանում է մարսողությունը, հետ է գալիս երիտասարդ զգացողություն։ Հետ մի գցեք։ Զանգահարեք հիմա 818 418 5555 կամ պարզապես այցելեք 229 North Central Avenue, Glendale, 2-րդ հարկ, Dentalux։ Ուղղակի հրաշք ատամնաբուժական կենտրոն, պետք էլ չի ժամադրություն։ Ուղղակի եկեք եւ մենք ձեզ կցուցաբերենք լավագույն խնամք։ Dentalux, գերարդիական կլինիկա, 818 418 5555։ Եվ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում է մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է 2 քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են մեդիկալ, մեդիկեյր եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Բարև ձեզ, Քուլուքսը ստեղ է։ Ստեղ են մասկարակում։ Այո, Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից եւ եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ աշխարհի ամենավերջին տեխնոլոգիայով, որը մեկ օրում կվերականգնի ձեր սեփական մազերը, վերջ ճաղատությանը եւ քաչալությանը։ Դե ինչ, եկել եմ մազերս Քուլուքսում կրակեմ, լավ վարպետներ են աշխատում ստեղ, դենանք ինչ ենք անում։ Զանգեք 818 418 1111 եւ ստացեք ձեր մազերը երիտասարդ տեսքը առանց ցավի մաչելի գնով մեկ օրում ձեր սեփական մազերն են աճելու երաշխավորված։ Ես գիտեմ, որ Քուլուքսում լավ մասնակիցներ են, դրա համար եկել եմ ստեղ։ Քուլուքսը չի պատերել իմ այս մազերս սա գալու աճելու, ոչ ես էլ եմ աճելու Թազա երկեր ենք անելու, ոչ ուժեղ բաներ ասում մեզ։ Ուրախ եմ, որ աղբորս տեսա, շատ ճիշտ որոշում ես կայացրել։ Ասեմ, որ ճիշտ մասնակիցների ես դիմել։ Դե վсё, ջիգաներ, հաջողություն, Ջոն ջան, համեցեք։ Ես գնացի։ I love you։ Քուլուքս, դուք նորից երիտասարդ եք։ Ոչ շատ չներվեցիր, որ աղջիկներին տներով տարանք։ Չէ։ Մեր երկելը քեզ չխանգարեց։ Չէ, չխանգարեց։ Զրույցներն էլ։ Ես չէի լսում, ես իմ մտքերով էի։ Ներվերդ հանած է։ Կարելի է տենց էլ համարել։ Մենք ամեն օր աղջիկներին տնից վերցնելու ենք, հետո էլ տներով ենք տանելու։ Լավ։ Ու մենք սիրում ենք շատ բարձր երաժշտություն լսել։ Այդ արդեն հասկացել եմ։ Ու համել։ Լիկա, ես գիտեմ ինչ ես անում։ Նենց ես ուզում անես, որ ներվայնանամ, պապայիդ ասեմ քեզ չեմ տանելու բերեմ։ Դե Ես չեմ անելու տենց բան։ Ինչի։ Որովհետև քեզ ուղեկցող է պետք, պապատ ճիշտ է ասում։ Ինչի համար։ Որ Արտյոմից հեռու մնաս։ Այդ հարցին դու իրավունք չունես խառնվել։ Ես չեմ էլ խառնվում, բայց Այդ թեման փակ է։
Տյոմ, ինչի զանգերից չէիր պատասխանում։ Ներվայնացած եմ վրետ։ Հա գիտեմ, որ նեղացած ես, բայց քեզ սենց պահելը սխալ է։ Բա ինչ ես ուզում անեմ, այդ էր մնացե պակաս դու ինձ ասես ոնց ինձ պահեմ, կարող է գիտես լակոտոտեմ։ Բայց ինչ ես սենց խոսում իմ հետ։ Չես կարա մի քիչ հանգիստ խոսաս։ Երեկվա քո այդ ասասներից հետո ուզում ես ուրիշ ձև խոսամ, գոնե հիշում ես ինչ ես ինձ ասել։ Հա, ես հիշում եմ, բայց երևի դու սխալ ես հասկացել իմ ասասները։ Գո չէ, սաղ քո ուզածով ենք անում։ Ուզում էի սպասեիր, միջև երեխից կվստայի, չէ։ Կարող եմ մի հատ գամ խնդրեմ իրան։ Բայց ես քեզ տենց բան չեմ ասել։ Կլինի իմ հետ հանգիստ խոսաս։ Մի խոսքով դու որոշի ինչ ես անում մեր հետ։ Այդքան բան։ Էս լավն է։ Մեզ մոտ վատ խմիչք չկա, կախված ինչ առիթի համար եք ուզում։ Տեղեքով նստենք, լավ ժամանակ անցկացնենք էլի։ Շատ լավ ընտրություն է։ Էս կփաթեթավորեք, որ խնդրեմ։ Սիրով։ Բելսի։ Կարող եմ մոտդ լինի։ Չէ, ախպերս չկա։ Երեք վերջինն էր։ Դա պետք է։ Ախպեր, պետք է ինձանից լավ գիտես, որ դուս պետք է առնես։ Քել հելա։ Հիմա էլ չեմ կարա խառնվեմ։ Չէ, չես կարա։ Լավ։ Այդ ապուշը չի էլ հասկանում, թե ինչքան բախտավոր է, որ քո նման աղջիկը ուշադրություն է դարձրել իրան։ Մի թող հետը տենց խոսա։ Գյումասիշկա, ես շատ եմ լի սիրել քո այդ ոնց ասել հոգիլի ու դու ասես իրաշանգս շատ լավ ինքնես լի դու ոնց ասել Ես եմ շատ լավ դու ես ասում Ես ինչ լավն է։ Հա, լավ տեղ է, շատ լավ տեղ է։ Դարպես հետաքրքիր է բարձրությունը ինչքան է։ Բարձրություն չեմ ասում։ Ես ինչ գեղեցկուի է։ Թե որ ճիշտն ասեմ, ինքն էլ լավ տեղեր ունի։ Ես զարմանում լի, ես վերջերս քո ախորժակը պես արալ։ Արա այդքան ինչ ես պատվիրալ արա, մենակ ու ուտելու ես։ Ուե։ Ու մենակ ինձ համար չի։ Արմանն էլ է գալու, չէ։ Հետո պիտի քո ընտրությունը տեսնի թե չէ։ Վերջի վերջո քո կավորն է, չէ։ Լսի, մենակ մնում է տեսնենք այս աղջիկա հետ մեզ եկեղեցիկ թողնեն։ Գնա, լավ, գնա, բայց քեզ տեսած կպայես եղավ։ Արա դու ինձ սովորացնես վեշե ես գում եմ։ Մի անգամից ամուսնության առաջարկ չանես։ Սուս բանալի։ Գնա։ Maestro? Յա, Արման ջան, ես եկար։ Ահա, ես ինչ կանչել ես հաց ուտելու։ Մի կոլոն ուրա։ Ես հարցնացումն է։ Նորա ծանոթացել։ Ինստագրամում գրված է որպես անհատական մերսող։ Ինչ։ Ես հասկացել եմ, որ ինչքան էլ փորձես ընդունես իրականությունը։ Մեկը միջև վերջ չես կարողանում հավատաս, որ այս ամեն ինչը քո հետ է տեղի ունենում։ Քեզ թվում է, որ սա քեզ ասել են, որ ես կատակ էր, սուտ էր։ Ինձ թվում էր, մի ժամանակ ունեմ։ Մի օր կասեմ, մի օր կանեմ, մի օր կգնամ, մի օր կհասցնեմ։ Բայց այդ մի օրը չի գալիս ու չի գալիս։ Ինչքան շատ ժամանակ ունես, այնքան քիչ ես ապրում քո ուզածով։
Ան, եթե երեխքին մի բան ունես ասելու, հիմա ասա, մի սպասի։ Որովհետև դրա ճիշտ ու հարմար պահը չի գալու։ Լիկա Հենրի, մի բան լավ հիշեք։ Մարդիկ իրար կորցնում են ոչ թե մեծ սխալների պատճառով, այլ մանրամունը լռությունների, չասված բառերի, չարտահայտված զգացմունքների պատճառով։ Դու կարաք նեղանաք իրարից, բայց խոսացեք իրար հետ, թող դա ձեր մեջից անցնի, մի թողեք որ ծանրանա։ We'll be right back.